Գյումրիում նախորդ տարվա սուբվենցիոն ծրագրերից Կոմիտասի փողոցի շինաշխատանքներն ավարտին չհասան։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ իրականացված ևս 3 փողոցի և 1 հրապարակի աշխատանքները կիսատ մնացին։ Դրանք կշարունակվեն ու կավարտվեն այս տարի։ Նախատեսվել է, որ եղանակային պայմանները թույլ տալուն պես արագ վերջացնեն։ Տվյալ փողոցները ամենակ տարբեր տոկոսայնությամբ կիսավարտ վիճակում են, ինչ պատճառներով աշխատուժի պակասը եղել, ձեր ասած պես ծանրաբեռնվածությունն է շատ եղել, այդ 5 փողոցը կավարտվի։ Արդեն այս տարվա առաջարկությունների փաթեթով միայն փողոցաշինության շրջանակներում շուրջ 22 փողոց է ներառված հիմնականում քաղաքի բոլոր թաղամասերից, ընդհանուր առմամբ 8 կիլոմետրից ավելի երկարությամբ և 100 000 քառակուսի մետր մակերեսով։ Գրեթե բոլոր թաղերում ունենք փողոցներ առանձնացած, եթե չի եղել, որ փողոցները չի առանձնացվել, խանգարող հանգամանքը եղել է տվյալ ծրագրի շրջանակներում աշխատանքները դեռևս չավարտված, այսինքն գոյուղու և ճարամատագարման հետ կաված աշխատանքները ավարտելուց հետո նոր մենք այդ տվյալ փողոցների մասով կմտածենք նաև այնտեղ կընդգրկենք։ Բացի այս փողոցներից Գյումրու համայնքապետի խոսքով ևս 4 ծրագիր է ուղարկվել կառավարություն։ Այդ թվում է համայնքապետական բնակարանների վերանորոգման ծրագիրը, ինչի արդյունքում նախնական տվյալներով 2 տասնյակ սոցիալական բնակարաններ կտրամադրվեն քաղաքացիներին, իսկ չափորոշիչները կսահմանվեն վերանորոգումից հետո։ Եղել են միայնակ տարեցներ, անժառանգներ մահացել են, բնակարանը որին ուժով անցել է համայնքին։ Համայնքը վկայականը, որը հանել ենք, որը ընթացքում է հանում ենք, և այդպեսով վերանորոգումից հետո չափորոշիչներ կընտրենք, չափորոշիչներից հետո կտրամադրենք մեր տնագում բնակող բնակիչները։ Գյումրու 4 շենքերի ջերմամեկուսացման ծրագիրը ևս պետության հետ համագործակցությամբ նախատեսվում է այս տարի։ Կառավարության հաստատման դեպքում այս ծրագիրը նույնպես կյանքի կկոչվի։ Մովսես Խորենացի, Չարենց և Պարոսևակ փողոցներում գտնվող շենքերը մոնոլիտային շենքեր են, ուսումնասիրվել է սառը ինքն իրենից ներգրավող բավականին ձմռանը մեր բնակչությունը մեծ էներգիա է ծախսում ջերմուսման համար, հիմա այդ դեպքում թե արդակին տեսքն է գեղեցկանալու, թե նաև գրեթե 50%-ով տվյալ շենքի բնակիչը տնտեսում է։ Ձմռան այս ամիսներին փողոցների ձնամաքրման աշխատանքներով պայմանավորված դժվարությունները հաշվի առնելով, Գյումրու համայնքապետ Վարդգես Սամսոնյանի խոսքով նպատակահարմար է տեխնիկայի ձեռքբերումը ևս ներառել առաջարկությունների մեջ։ Նախատեսել ենք 2 կամազ մագնիշի ավազ մշակող մեքենա և 1 հատ պոպկատ, որ նոր համալրելով հանդերձ, հիմա մենք փողոցները օրեցօր շատանում է, բարեկարգ փողոցները մշակման առանջերսուն է առաջ գալիս, այս մեր ունեցած տեխնիկան չի բավարարում։ Նախատեսվում է նաև Գյումրու 16 մանկապարտեզների վերանորոգում, հիմա համայնքապետարանը սպասում է կառավարության որոշմանը, դրանից հետո հայտնի կդառնա, թե ծրագրերից որոնք և ինչ ծավալով կյանքի կկոչվեն։ Համայնքապետի խոսքով տարվում են աշխատանքներ, որպեսզի անցած տարվա նման այս տարի աշխատուժի բացակայությունը պատճառ չդառնա աշխատանքների ձգձգման։ Տիգրանուի Գուրգինյան, Խանովանիսյան, այսօր։